Ողջույն բոլորին, նորից ես, նորից Դոլմա ռեստորան։ Այսօր միասին համտեսելու ենք Վայոցձորյան խոհանոցից քյալագյոշը կամ չորաթանով ապուրը։ Այս բաղադրատոմսը ինձ հետ կիսվել է բոլորի կողմից սիրված և ճանաչված պարոն Մամուլյանը։ Դե ինչ, ինչպես տեսնում եք, քյալագյոշը մատուցված է արդեն, ցույց տամ ձեզ։ Եփվում է ոսպով քյալագյոշը մեզ մոտ։ Ջարդում ենք չոր լավաշը, այնուհետև լավաշի վրա ավելացնում ենք սխտորը, լցնում ենք չորաթանով ապուրը։ Սիրում եմ, որ սոխարածը շատ լինի քյալագյոշին։ Փակենք լավաշով, որ ուժ սառի։ Իսկ քանի որ գդալով ուտել չեմ սիրում, հեռացնում եմ գդալս։ Չենք մոռանում հայրիկից պատրաստած խաղողի օղին, մաքուր անարատ։ Ընտիր, համով։ Իրականում շատ համով է։ Բոմբ է ստացվել։ Քյալագյոշը խաշի պես ենք ուտում։ Թիքա թիքա։ Եկեք քյալագյոշ ուտելու, ամենաիսկական քյալագյոշը, Դոլմա ռեստորանում։ Սպասում ենք ձեզ։